Ժողովուրդ օրաթերթը գրում է. Երեք խորհրդարան ընդունեց ազգային ժողովի պատգամավորներ Վլադիմիր Վարդանյանի և Վահագն Հովակիմյանի հեղինակած Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին, քրեական դատավարության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը, որով բարձրագույն դատական խորհուրդը, որպես դատարան հանդես գալու դեպքում, քվորում կարող է ապահովված լինել խորհրդի 6 անդամների ներկայության դեպքում, իսկ որոշումների ընդունման համար շեմը խորհրդի անդամների ընդհանուր թվի 2/3 փոխարեն իջեցվել է միջև պարզ մեծամասնության։ Սա նշանակում է, որ կարգապահական պատասխանատվության ենթարկելու համար խորհրդում բավարար կլինի 5 ձայն կողմ քվեարկությունը, ներկայիս 6-ի, իսկ առանձին հարցերով 7-ի փոխարեն։ Ասել այս որոշման բարձրագույն դատական խորհրդի դատավոր անդամներին քաղաքական իշխանությունները խաղից դուրս են թողնում, և այսուհետ ազգային ժողովի կողմից ընտրված 5 գիտնական անդամներով շատ ավելի հեշտ կարող են որոշումներ կայացնել բարձրագույն խորհրդում։ Ստացվում է, որ ազգային ժողովն է որոշելու, թե ով է դատավոր աշխատելու, ով ոչ։ Դատական համակարգից օրաթերթին հասած տեղեկություններով կարգապահական բարույթների ու դատավորների լիազորությունների դադարեցման նոր գործընթաց է սկսվում, և այս նախագծի ընդունմամբ բարձրագույն դատական խորհուրդը ճանապարհ հարթեց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի և արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանի համար, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանին, երբ նոր էր ձևավորվել 8-րդ գումարման խորհրդարանը, ազգային ժողովի ղեկավարությունը թույլատրել էր մեքենայով մուտք գործել ազգային ժողովի բակ։ Հետո պարզվում է, ԿՊԱ-ականները խանդի տեսարաններ են սարքել, մասնավորապես բողոքել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը, թե ինչով է ինքը պակաս Սեյրան Օհանյանից, որ վերջինիս թույլ են տալիս մեքենայով մտնել բակ, իրեն ոչ, և Օհանյանին արգելել են։ Կոնջորյանը մյուս սուսապարկերը փաստորեն չգիտեն, թե ինչ տարբերություն կա իրենց և պատերազմ հաղթած, պատերազմը ոտքը կորցրած գեներալի միջև։ Փոխարենը ավտոմեքենայով ազգային ժողովի բակ մտնելու իրավունք ունի ԿՊԱ-ական պատգամավոր Զարուհի Բաթոյանը, որն անվասայլակով է տեղաշարժվում։ Սեյրան Օհանյանի մասով այս էժան որոշումը որևէ կերպ չեն մեկնաբանում ազգային ժողովից, ասել են, ռեժիմով այդպես է սահմանված և վերջ, ակնհայտ է, որ հրահանգն ամենավերևից է եկել, գրում է թերթը։ Փաստ թերթի տեղեկություններով իշխանական թիմում պարբերաբար բավականին կոնֆլիկտային վիճակներ են ծագում։ Խնդիր կա այն առումով, որ նախարարները, որոնք պարտավոր են ներկա գտնվել խորհրդարանում ոլորտային հարցերի ներկայացման ու քննարկման գործընթացին, ուղղակի չեն ներկայանում։ Նրանք խորհրդարան են գալիս միայն ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ, բայց պատվից վեր են համարում որևէ օրինագիծ ներկայացնել, թեկուզ չափազանց մեծ կարևորություն ունեցող։ Այս առումով իշխանական ուժի որոշ պատգամավորների շրջանում ընդգծված դժգոհություն կա, թե իրենց ուղղակի արհամարում են, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է առողջապահության փոխնախարար Գևոր Սիմոնյանի Երևանի փոխքաղաքապետ նշանակելուց հետո առողջապահության փոխնախարարի պաշտոնը թափուր է։ Թերթի տեղեկություններով նախարար Անահիտ Ավանեսյանը պատրաստվում է այդ պաշտոնին նշանակել իր ընկերուհուն՝ առողջապահության նախարարության գլխավոր քարտուղար Վարդուհի Գրիգորյանին, գրում է թերթը։